Հունվարի 14-ին ու 15-ին սպասվում է Հայաստանում սփռվող հեռուստաալիքների հաճախականությունների մրցույթը, որից հետո արդեն մի քանի օրից կհայտարարվեն հաղթողները։ Վերջին անգամ 10 տարի առաջ տեղի ունեցած մրցույթից հետո այս տարի հանրային մուլտիպլեքսում սլոթի անվճար ալիքի համար պայքարում են ինչպես գործող, այնպես էլ նոր հեռուստաալիքներ։ Ընդ որում տեղերը սահմանափակ են, երկրում կգործի 5 համապետական և 7 մայրաքաղաքային ալիք։ Հեռուստատեսության ու ռադիոյի հանձնաժողովից տեղեկացանք, որ հանրապետական 5 տեղի համար դիմել է 12 հեռուստաընկերություն, իսկ մայրաքաղաքային 9 սլոթի համար 13 ընկերություն։ Մինչ հանձնաժողովի անդամները սպասվող քվեարկությունից առաջ հրաժարվում են հարցազրույց տալ, մասնագետները նշում են, որ ակնհայտ է մրցույթից դուրս մնացողներ են լինելու։ Անակնկալներ կարող են լինել, թե ինչպես կորոշի արդեն հանձնաժողովը, ես դժվարանում եմ ասել, ինչը կհամարեն ավելի կարևոր, արդյոք կհամարեն, որ դաշտի զարգացումը և հետևաբար նոր հեռարձակողների ներս մտնելը, մուտք գործելը այդ դաշտ ավելի կարևոր է, թե կարևոր է որոշակի ստաբիլությունը, դժվարանում եմ ասել։ Հանրապետական սփռման 1 սլոթ առանց մրցույթի կստանա հանրային հեռուստաընկերությունը, իսկ եւս 1 հաճախականության համար հանրայինը դիմել է մրցույթին։ Մրցութային 5 տեղերի համար դիմել են նաեւ Արմնյուզը, հայկական 2-րդը, 5-րդ ալիքը, Կենտրոն TV-ն, Երկիր Մեդիան, Արմենիա TV-ն, Ա TV-ն, Շանթը, Ամեկ Պլյուսը, Նորաստեղծ Ֆրի Նյուզը, ինչպես նաեւ Առաջին AM-ը, որից սակայն տեղեկացանք, որ հայտը հետ է վերցրել։ Այսպիսով 5 տեղի համար կմրցի 11 ընկերություն, որոնց մեծ մասը միաժամանակ դիմել է նաև միայն մայրաքաղաքում սփռման ալիքի մրցույթին։ Իրենց հերթին հանրապետական մրցույթին չեն դիմել և միայն մայրաքաղաքում հեռարձակվելու համար կմրցեն Դար 21-ը, Մոթիվին, Արփի Մեդիան և Շանթ Սպորտը։ Գործող հեռուստաընկերություններից մրցույթին չի մասնակցում միայն Արը։ Ընդ որում անցյալ տարի ընդունվել է ոլորտը կարգավորող նոր օրենք տեսալսողական մեդիայի մասին, որի համահեղինակներից անկախ պատգամավոր Արման Բաբաջանյանն ասում է, վստահ է, որ մրցույթից հետո օրենքը գործելու է իր բոլոր դրույթներով և հանձնաժողովն արդեն ուշադիր հետևելու է օրենքի պահանջների կատարմանը։ Աշխարհի վրա չեք գտնի մի երկիր, որտեղ հանրության փողերով, հարկատուների փողերով գործարկված հանրային մուլտիպլեքսը կաշխատի հանրության դեմ, երբ հեռուստատեսային և ռադիո այդ հանձնաժողովը կսկսի մոնիտորինգ իրականացնել օրենքով սահմանված կարգով, մենք կունենանք քիչ թե շատ ավելի այսպես տանելի եթեր, որտեղ գնալով մենք տեսնում ենք նաև պատերազմից հետո, պարտությունից հետո այս հեռուստաընկերությունների հռետորաբանության մեջ, լեզվի մեջ, խոսույթի մեջ խայտառակ, անընդունելի և այսպես կոչեր։ Տեսալսողական մեդիայի մասին նոր ամռանն ընդունված օրենքը նաև արգելում է օտարալեզու հեռուստաընկերությունների վերահեռարձակումը Հայաստանում հանրային մուլտիպլեքսում և նման ալիքների հեռարձակման համար պետք է ունենալ միջպետական պայմանագիր։ Առաջին օրից դեմ էինք, որպեսզի օտարալեզու որևէ հեռուստաընկերություն տեղ գտնի առասարակ հանրային այս մուլտիպլեքսում, այս տարածքում, որտեղ գտնում ենք, որ սա Հայաստանի Հանրապետության հարկատուների միջոցով ուրեմն աշխատող տարածք է, ստեղծված տարածք է, և այնտեղ պիտի բացառապես հայալեզու, Հայաստանի ինքնիշխանությունը այսպես կարևորող և դրա վրա խարսխված հեռուստաընկերություններ պիտի բացառապես գործեն։ Մինչ այս օրենքի ընդունումից հետո ամերիկյան CNN-ը դուրս է մնում հեռուստաեթերից, Ռուսաստանի ու Հայաստանի միջև պատերազմից հետո անմիջապես կնքվեց պայմանագիր միանգամից 3 անվճար հեռարձակման տեղերի սլոթերի համար, դրանցից 1-ը համապետական, 2-ը մայրաքաղաքային։ Փաստորեն ռուսական հեռուստաալիքները կմնան հայկական եթերում։ Մեդիանախաձեռնությունների կենտրոնի ղեկավար Նունե Սարգսյանի խոսքով, ռուսական ալիքների հանրային շատ սահմանափակ մուլտիպլեքս մտնելու պատճառով տեղական լրատվամիջոցներ են կորցնում եթերի հնարավորությունը, բացի այդ տուժում է նաև տեղական գովազդային շուկան։ Գովազդային շուկան շատ սահմանափակ է և հայկական շուկան փոքր է և վերջին տարիներ նաև որոշակի անկում ունի, էլ չեմ խոսում 20 թվականի և
դեռ չգիտենք ինչ է լինելու 21-ի հետ։ Եվ հետևաբար այդ բոլոր եղած ռեսուրսը ցանկալի է, որպեսզի գնա հայկական հեռուստաընկերությունների զարգացմանը։ Պատգամավոր Արման Բաբաջանյանի խոսքով հանրային միջոցների հաշվին օտարերկրյա հեռուստաընկերությունների հեռարձակումը Հայաստանում մեկ այլ խնդիր ևս առաջացնում է կապված այդ երկրներում տարվող քարոշչության հետ։ Օրինակ Հայաստանում առաջանում են հակաուկրաինական տրամադրություններ, երբ Ուկրաինան Հայաստանի թշնամին չէ, և հակառակը ռուսական ալիքները միայն դրականն են խոսում Հայաստանի դեմ ագրեսիա կիրառած երկրների մասին։